Եվ այսպես ուշադրություն հրատապտեղեկատվությունը ներկայացնում անպայման դիտեք, մինչև վերջ շատ կարևոր է, Ադրբեջանը եվրոպացի գործընկերներին և առհասարակ այն խմբերին, որոնք զբաղվել են հայ-ադրբեջանական կոնֆլիկտի կարգավորմամբ, Ռուսաստանին, Ամերիկային, եվրոպացներին համոզում է հետևյալը, որ խաղաղության պայմանագիրը պետք է կնքվի, հետևյալը իր մեջ ներառելով, այսինքն Ադրբեջանը ինչ է ուզում, ասում է հետևյալը, մենք Լեռնային Ղարաբաղի և Հայաստանի միակ ճանապարհը, որը կապում այս երկուսին իրար, Լաչինի Միջանցքի մասն է խոսքը, բացում ենք միայն այն պայմանով, որ այնտեղ պետք է տեղադրվեն հսկիչ անցակետեր, որտեղ որ պետք է աշխատեն ադրբեջանցները։ Հայաստանից դեպի Լեռնային Ղարաբաղ ու հակառակ ուղղությամբ գնալու համար մենք պետք է անցնենք հսկիչ անցակետով, և ադրբեջանցները պետք է մեզ ստուգեն։ Ու ասում է հետևյալը, այդպես կանենք Լաչինում, և նույն գործողությամբ պետք է նաև աշխատել ըստ ադրբեջանական կողմի Սյունիքի Միջանցքի հետ, և պետք է Սյունիքի Միջանցքը ադրբեջանին տրամադրել երկու անցակետով, իսկ Հայաստանի Հանրապետությունը պնդում է, որ որևէ միջանցք ադրբեջանին հնարավոր չէ տալ, Ադրբեջանը կստանա միայն կոմունիկացիաների բացում, որով կկարողանա նաև երթևեկել Հայաստանի ճանապարհներով, և հետևաբար կարող է նաև հասնել Նախիջևան, իսկ եթե Թուրքիայի հետ սահմանները բացվեն, նաև կարող են մուտք գործել Թուրքիայի տարածք։ Ակտիվորեն ընթանում է հայ-ադրբեջանական բանակցությունները, և չի բացառվում, որ այս տարվա ընթացքում նաև ստորագրվեն Հայաստանի և Ադրբեջանի միջև այդ խաղաղության պայմանագիրը, որ այս ընթացքում քննարկումների մեջ է, չնայած նրան, որ թե Հայաստանը, թե Ադրբեջանը ունեն իրենց առարկությունները դրա բովանդակության վերաբերյալ, որովհետև նրանք այլ բաներ են նախընտրում, օրինակ Ադրբեջանը ցանկանում է ծնկի իջած Հայաստանից վերցնել ավելին, իսկ Հայաստանը ցանկանում է իրական խաղաղություն և նաև վստահություն, որը չկա այսօր, Ադրբեջանը հետ կարող է ստորագրվել տասնյակ խաղաղության փաստաթղթեր, բայց միևնույն է, եթե Ադրբեջանը շարունակում է փակ պահել Լեռնային Ղարաբաղի միջանցքը և շարունակում է կրակել Հայաստանի սահմանների ուղղությամբ, Ադրբեջանի հետ որևէ բանակցություն խաղաղության մասին չի կարող տալ իր արդյունքները, դրանք կլինեն ուղղակի ինքնախաբեություն պետական այն մարմինների կողմից, որոնք կգնան Ադրբեջանի հետ նմանատիպ բանակցությունների։ Իհարկե, եթե այս ամենի չի գլխին կանգնած չլինեն միջազգային գործընկերները, ավելի լուրջ պետություններ, ավելի հզոր երթերություններ, որոնք կարող են ստիպել Ադրբեջանին պահպանել իր ստորագրած փաստաթղթի բոլոր կետերը։ Բայց մենք տեսնում ենք հետևյալը, որ այսօր Լեռնային Ղարաբաղում ստեղծված իրավիճակը այդքան էլ չի հուզում նաև գերտերություններին, Նիկոլ Փաշինյանը Եվրոպայում ասաց, որ այս ընթացքում որոշ եվրոպական պետություններ աչք են թարթել Լեռնային Ղարաբաղի շուրջ ստեղծված իրավիճակի վրա, և հետևաբար իրավիճակը ավելի է խորացել, և Ադրբեջանը շարունակում է ճանապարհը փակ պահել, այսօր եվրոպացի գործընկերները այցելել են փակված Լաչին և իրենց աչքով են տեսել իրավիճակը, ծանոթացել խնդրին, և ճանապարհի ակրակ կողմում վստահաբար կարող ենք ասել, որ հասկացան, թե քանի տասնյակ հազարավոր մարդ է գտնվում գերության մեջ։ Եվ այսպես ուշադրություն հրատապտեղեկատվություն ենք ներկայացնում, դիտեք, մինչևերջ շատ կարևոր է, Մյունխենում տեղի ունեցավ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Վրաստանի ղեկավարի և Ադրբեջանի ղեկավարի մասնակցությամբ հարց ու պատասխան լրագրողների և այլ տարբեր ներկայացուցիչների միջև, որի ընթացքում Ադրբեջանի նախագահը շեշտեց նաև հետևյալը, որ իրենց համար շատ կարևոր է, որ Լեռնային Ղարաբաղից հեռանա Ռուբեն Վարդանյանը, որ բնականաբար Լեռնային Ղարաբաղում է գտնվում ոչ թե իր ցանկությամբ, այլ քաղաքական ինչ-որ գործողություններ են, Ռուբեն Վարդանյանը հանդիսանում է միլիարդատեր ռուսաստանաբնակ, և վերջին շրջանում ինքը մուտք է գործել քաղաքականություն, Հայաստանի Հանրապետությունում չստացվեց, Լեռնային Ղարաբաղում ստացվեց, և այն էլ
ստացվեց այնպես, որ ինքը Լեռնային Ղարաբաղում զբաղեցրեց քաղաքական կարևորագույն պաշտոն, կարելի ասել Արայիկ Հարությունյանից հետո Ռուբեն Վարդանյանն է Լեռնային Ղարաբաղում։ Թե ինչի ադրբեջանական իշխանությունը այդքան մեծ հետաքրքրություն տածում Ռուբեն Վարդանյանի Լեռնային Ղարաբաղում գտնվելուն և ինչից են իրենք վախեցած կամ անհանգստանում, հայտնի չէ, չնայած նրան, որ Ռուբեն Վարդանյանը նաև կապվում է Ռուսաստանի Դաշնության հետ, Ռուբեն Վարդանյանին ասոցացնում են Ռուսաստանի իշխանությունների հետ, որ ռուսական իշխանությունները իրենց մարդն են դրել Լեռնային Ղարաբաղում։ Նաև իհարկե կան երկրորդական կարծիքներ, Ռուբեն Վարդանյանը հայտնի գործարարը և հաջողակ գործարարը, և նաև խելացի անձնավորություն է ու բավականին շատ մարդասիրական գործողություններ է իրականացրել, որոնք եղել են համաշխարհային մակարդակի, և այս ամեն ինչը նաև նպաստում է նրան, որ Ռուբեն Վարդանյանին վստահում է Լեռնային Ղարաբաղի իշխանությունը և ժողովուրդը։ Ալիևը նյութայնացավ, որ լրագրողները նրան հարց ուղղեցին շեշտելով Լեռնային Ղարաբաղ տերմինը, որը Ալիևին նյութայնացրեց, և Ալիևը միանգամից ասեց հետևյալը, որ դա ռուսական տերմին է և ինքը կխնդրի, որ այլևս դա չօգտագործել, որովհետև դա Ադրբեջանի ժողովրդի տարածքային ամբողջականության նվիրավորում և կասկածի տակ դնում դրա գոյությունը։ Որինի պատասխան Փաշինյանը շեշտեց հետևյալը, որ նման բան չկա, Լեռնային Ղարաբաղ լինելու է և Լեռնային Ղարաբաղի հայ ժողովուրդը, հենց դրա ապացույցն է, որ կա Լեռնային Ղարաբաղ։ Չնայած նրան, որ Ալիևը ամեն ինչ անում է, որպեսզի Լեռնային Ղարաբաղում չլինի հայ բնակչություն և հետևաբար նաև չի լինի որևէ պրոբլեմ Լեռնային Ղարաբաղ տերմինը վերացնելու համար, և այլևս դա կլինի Ադրբեջանի տարածք, այլ ոչ թե Ղարաբաղ, Ադրբեջան անջատված ինչ-որ տարածքներ, Ալիևը անում է հնարավոր ամեն ինչ Լեռնային Ղարաբաղում հայերին ցույց տալու համար, որ Լեռնային Ղարաբաղում կյանք չկա, թողեք գնացեք այստեղից։ Եվրոպացի դիտորդներ են ժամանել Հայաստանի Հանրապետություն, որոնք նաև այցելել են Սյունիք, իրենց աչքերով են տեսել, որ Լեռնային Ղարաբաղ Հայաստանի Հանրապետությանը կապող միակ ճանապարհը փակված է գտնվում, և իրենց արձանագրումն են արել այդ ամեն ինչի վերաբերյալ ու Լեռնային Ղարաբաղից հեռացել են։ Շուտով իհարկե կլինի հայտարարություն այդ ամեն ինչի մասին, Էմանուել Մակրոնը մեկ օր առաջ հայտարարեց, որ Ֆրանսիան շարունակում է լինել Հայաստանի Հանրապետության կողքին, և մասնավորապես